Շնորհավորում եմ բոլոր ավականու անդամներին մանդատների ստացման կապակցությամբ։ Ավականու հարգելի անդամներ, տեղեկացնում եմ, որ քաղաքացիական պայմանագիր, ազգային առաջընթաց, հանրապետություն և հանրային խմբակցությունների կողմից ներկայացված տեղեկատվության համաձայն։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար է ընտրվել Արմեն Գալջյանը, քարտուղար Նուարդ Վարդանյանը։ Ազգային առաջընթաց խմբակցության ղեկավար է ընտրվել Արամ Թորոսյանը, քարտուղար Իզաբելա Աբգարյանը, հանրապետություն խմբակցության ղեկավար է ընտրվել Անի Խաչատրյանը, քարտուղար Մհեր Բեջանյանը, հանրային ձայն խմբակցության ղեկավար է ընտրվել Վահան Ավաքյանը, քարտուղար Վահե Եսայանը, և բոլորին նույնպես շնորհավորում եմ այս առիթով։ Այսօր ավականու հարգելի անդամներ, օրակարգում ունենք ընդգրկված 4 հարց և օրակարգը և որոշման նախագծերը ձեզ տրամադրված են։ Օրակարգի առաջին հարցը, ավականու հարգելի անդամներ, ներկայացված որոշման նախագծով իմ լիազորություններից ելնելով առաջարկում եմ պարոն Արմեն Փամբուխչյանին նշանակել Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ։ Օրենսդիր և գործադիր մարմիններում զբաղեցնելով տարբեր պաշտոններ, ինձ համար աշխատանքը եղել է մարդկանց բարեխղճորեն ծառայելու, տարբեր գաղափարներ կյանքի կոչելու, նրանց կյանքի որակը փոխելու միջոց։ Երևանի քաղաքապետի առաջին տեղակալի կարգավիճակը հերթական միջոցը 1 միլիոնից ավելի մարդու համար ստեղծելու այնպիսի միջավայր, որտեղ բարեկարգ բակերը, կանաչապատ այգիները, հանրային տրանսպորտը, մշակութային միջոցառումները կլինեն նրանց լավագույն մասնիկը։ Ինձ համար մեծ պատիվ է ծառայել մեր քաղաքին և երևանցիներին, և ես շնորհակալ եմ ձեզ, պարոն քաղաքապետ, ավականու հարգելի անդամներ, այս հնարավորության համար։ Տարբեր ոլորտներ եմ համակարգել Երևանի քաղաքապետարանում, ֆինանսական ոլորտը, ներդրումների և զարգացման, գնումները, եկամուտների վարձունը, հանրակրթության վարձունը, որոշ ժամանակահատված նաև համակարգել եմ անշարժգույքի վարձունը և մշակույթի վարձությունը, առողջապահության վարձունը։ Մի խոսքով կարծում եմ, բավականի պատկերացում ունեմ Երևանի քաղաքապետարանի ստորաբաժանումների և աշխատանքի մասով։2008 թվականին ընտրվել է Երևանի համայնքի ավականի 2009 թվականին ընդունվել է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի իրավաբանական վարչությունում որպես գլխավոր մասնագետ։ 2014 թվականին տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարություն, 2016 թվականից զբաղվել է մինչև 2023 թվականը մասնավոր ընկերությունում և ղեկավարել եմ այն։ Անդամակցել եմ 2022 թվականին Հանրապետություն կուսակցությանը։